2018 թվականին ստանձնել են պետության ղեկը։ Այսօր ներկայացնում էին կառավարման 8-րդ տարվա բյուջեի նախագիծը։ 7.5 տարի իշխանության են։ Վարչապետ դառնալու հաջորդ օրերին այցելել է Արցախի Հանրապետություն, ասուլիս տվել, ու այդ օրից շատերը խելացիկ մարդիկ, վերլուծող մարդիկ ասում են, սա դավադրություն է, որի նպատակը Արցախի հանձնումն է։ 7.5 տարի կպնապացուցում է դավադրությունների առկայությունը։ 2018 թվական օգոստոսի 17 Հանրապետության հրապարակ, Նիկոլի միտինգ, ելույթ։ Ինձ ասում են, թե եկել եմ Արցախը հանձնեմ, տո հանձնողը դուք եք, այսենց գոռացել է, հանձնողը դուք եք, մենք պահողն ենք, սու 30 կործանիչ առնողն ենք, բանակին կլուբնիկ մատակարարողն ենք, Արցախի երկինքը փակողն ենք, սաղ հաշվի են նստելու մեր հեղափոխության հետ, Արցախի դրոշը մակում ենք տնկելու, այսենց ինչ ասես ասել է առանց լեզվի ու ուղեղի միջև փոխադարձ կապի, այս սաղ դուք եք ասել, մենք չենք ասել, ընդդիմությունը չի ասել։ Ու այդ լոպազանալուց հետո տապալել եք բանակցությունները, բերել սարքել եք պատերազմ, ձախողել եք պատերազմը, ստորագրել հանձնել եք, հանձնելուց հետո էլի զորքերը հետ եք քաշել ու էլի հանձնել եք, բանավոր ու գրավոր պայմանավորվածություններով հանձնել եք, մայր ուղիներ եք տվել, թողել եք առանց կրակոցի մտնեն վերցնեն, հանձնել եք 2020 թվականից ի վեր ամեն տարի։ Դրանից հետո ինչ եք ասել։ Արցախը որևէ հնարավորություն չուներ Ադրբեջանի կազմում չլինելու, ով ասաց։ Ձեր այդ տեմպերով վաղը վախենամ ասեք, Սյունիքը չունի որևէ հնարավորություն Ադրբեջանի կազմում չլինելու կամ Գեղարքունիքը։